Վերջին մեկ օրում կորոնավիրուսից մահացածների թիվն ավելացել է 4-ով եւ հասել 39-ի։ Մայիսի 4-ի առավոտյան Հայաստանում COVID-19-ով վարակվելու 121 նոր դեպք է գրանցվել, ընդհանուր առմամբ հաստատվել է կորոնավիրուսի 2507 դեպք, ապաքինվել է 1071 մարդ, վերջին մեկ օրում 36-ը։ Այս պահին բուժվում է 1393 անձ։ Այս պահին 9 քաղաքացի թոքերի արհեստական սարքավորման օգնությամբ է շնչում, 65-ը ծանր վիճակում է, 35-ի վիճակը գնահատվում է որպես ծայրահեղ ծանր։ Այս մասին ազգային ժողովի առողջապահության և սոցիալական հարցերի մշտական հանձնաժողովի նիստի ժամանակ հայտնել է առողջապահության նախարարը։ Արսեն Թորոսյանի խոսքով, եթե կանոնները չպահպանենք, կունենանք վարակված 500 000 քաղաքացի և հազարավոր մահեր։ Այսօրվա դրությամբ Հայաստանի հիվանդանոցներում մոտ 350 ազատ մահճակալներ կան կորոնավիրուսային ինֆեկցիայով պացիենտների համար։ Առողջապահական համակարգի վրա ծանրաբեռնվածություն գնալով իհարկե ավելանում է դեռևս տանելի բեռնվածության մակարդակի է, կարելի այդպես ասել, սակայն բեռի մեծացմանը զուգընթաց իհարկե հնարավոր է, մենք պետք է այնպես անենք, որ չգա մի օր, երբ որ բուժօգնության կարիք ունեցող քաղաքացին մնա առանց բուժօգնության։ Մեր հիմնական նպատակը դա է սպայի դրությամբ։ Լրագրողներին էլ Արսեն Թորոսյանն ասել է, մինչև մայիսի վերջ կորոնավիրուսով վարակվածության 10,000 դեպքը հավանական թիվ է։ Ունենք էլի բժշկական աշխատակիցներ, կան հուղարկավորությանը մասնակցած անձինք և մի քանի գործող տնտեսվարող սյուբյեկտների աշխատակիցներ, կան բազմաթիվ օջախներ, ինչը հուշում է այն մասին, որ կանոնները բոլորս պետք է պահպանենք, ասել է նա, տեղեկացրել, որ այս պահին ունենք 320 վարակված բուժաշխատող։ Կա ամեն ինչ անենք, որ այդ թիվը հանկարծ կրինձիկականի չհասնի, որպեսզի օրինակ մի ամբողջ, գիտեմ, հիվանդանոցի բուժաշխատողների մեծ մասը վարակված են և փաստացի հիվանդանոցի աշխատանքը պարալիզացվի, կամ մենք ունենք օրինակ մասնագետներ, որոնք հարաբերականորեն անփոխարինելի են և իրենք վարակվեն։ Այդ դեպքերում էլ լուծումներ կան, եթե ասիմպտոմ անցնում, հնարավոր բժիշկը շարունակի իր աշխատանքը, բայց արդեն գեր պաշտպանված վիճակում, բարեբախտաբար տենց դեպքերը մինչև օրս չունենք։ Այսօրվանից սկսած Հայաստանում տեղաշարժի թերթիկի անհրաժեշտություն այլևս չկա, բազմաթիվ ոլորտների գործունեությունը թույլատրվել է, սակայն դեռ գործում են որոշ սահմանափակումներ։ Չի գործելու տրանսպորտը, գործում են միայն բացօթյա ռեստորանները, սրճարանները, իսկ փակերը դեռևս չեն գործի։ Կգործեն նաև լվացման, մաքրման և չոր մաքրման ծառայությունները, վարսավիրանոցները, գեղեցկության սրահները։ Մշակվել են կանոններ և ուղեցույցներ, որոնք հրապարակված են կառավարության կայքեջում։ Արգելվում է առևտրի օբյեկտներ հաճախորդների մուտքն առանց դիմակի և ձեռնոցների, այս մասին գրված է պարետի որոշման մեջ։ Ըստ պարետի պետք է բացառել մարդկանց կուտակումները վաճառքի տաղավարների մոտ առնվազն իրարից 1 մետր հեռավորությամբ, կծանշում պետք է իրականացվի սոցիալական հեռավորությունն ապահովելու նպատակով։ Կորոնավիրուսի դեմ պայքարի նոր փուլ ենք հայտարարում և այդ պայքարի իմաստն այն է, որ տեղափոխվում ենք ապակենտրոն պայքարի փուլ։ Այս մասին մայիսի 3-ին փոխվարչապետ և պարետ Տիգրան Ավինյանի և առողջապահության նախարար Արսեն Թորոսյանի հետ բացօթյա խորհրդակցության ժամանակ նշել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Այդ պայքարի իմաստն այն է, որ մենք տեղափոխվում ենք այսպես ասած ապակենտրոն պայքարի փուլ։ Սա այս բառը և այս մեթոդը թերևս մեզ բոլորիս հայտնի է 2018 թվականի ոչ բռնի թավշյա ժողովրդական հեղափոխությունից, և դրա հիմնական պատճառը, որ մենք այսօր գնում ենք այդպիսի լուծման, հետևյալն է, որ ակնհայտ է, որ մենք առնվազն մինչև մյուս տարվա մարտ-ապրիլ պետք է շարունակենք ունենալ կորոնավիրուսի նոր դեպքեր, քանի դեռ պատվաստանյութ չի հայտնաբերվել։ Մամուլի բնորոշմամբ այդպիսով կորոնավիրուսի տարածումը կանխելու պատասխանատվությունը իշխանությունը փոխանցում է հասարակությանը։ Հայաստանը Ղարաբաղի հիմնախնդրով միակողմանի զիջումների չի գնա ազգային ժողովում արտաքին հարաբերությունների մշտական հանձնաժողովի նիստում, ասել է արտգործնախարար Զոհրաբ Մնացականյանը։ Չի կարող որևէ մեկը սпасել, որ Հայաստանը որևէ քայլ կատարի, որը համադրելի չէ, որը ենթադրում է զիջում և որը վնասում է մեր ազգային անվտանգությանը։ Ստեղ շատ էական է, որ մնալ սառնասիրտ և հանգիստ, որտեղ իհարկե շատ հրապուրիչ է մանավան ներքին դաշտում, հասկանալով նաև քաղաքական կոնտեքստը, այսպես շատ գույնավոր ձևերով արտահայտվել, բայց այն ինչ որ ասում ենք, ավելի քան հստակ է և ավելի քան ուղղորդումը մեր ներգրավումը բանակցային գործընթացում։
2016 թվականի ապրիլի կրկնություն չի լինի, չեն լինի 1991-ից 94 թվականներ։ Դրա համար մեր վճռականությունը կբավարարի, շեշտել է Զոհրա Պնացականյանը, հավելելով, որ այս հարցում գոյություն ունի համազգային կոնսենսուս, որը հայկական կողմի դիրքերը միայն ամրապնդում է։ Մենք Ռուսաստանի հետ ունենք դաշնակցային հարաբերություններ, որի օրակարգը չափազանց ընդարձակ է, որտեղ մենք ունենք հարցեր, լրագրողներին ասել է Զոհրա Պնացականյանը, անդրադառնալով դիտարկմանը, որ Ռուսաստանի պաշտոնակից Սերգեյ Լավրովը իր վերջին հայտարարությունում խոսելով գազի գնի մասին, հիշատակել էր Հայաստանում ռուսական ընկերությունների դեմ հարուցված քրեական գործերի մասին։ Եթե չունենանք խնդիրներ, ուրեմն ինչ-որ խնդիր ավելի խորքային կա։ Եվ ունենք հարցեր, խնդիրներ, որոնք երկու դաշնակից բարեկամ երկրներ միմյանց հետ քննարկում են, որևէ մենք ամենայնպես մտադրված ենք ոգով, ինչպես որ աշխատել ենք վերջին երկու տարվա ընթացքում, նույն ոգով, նույն վճռականությամբ շարունակել աշխատել մեր ամբողջ ծավալի շուրջ երկու օրակարգի գազի հարցը մեր համար չափազանց սերտանու նշանակություն ունի, մեզ համար, Հայաստանի համար, և շարունակել ենք քննարկել ռուսական գործընկերների հետ։ Կա չգրված օրենք, որը մինչև հիմա պահպանվում էր, մի տնից երկու հոգու չեն ձերբակալում, իսկ այս դեպքում ունենք մի տնից մի քանի հոգի։ Լրագրողների հետ զրույցում ասել է Յուքոմ ընկերության տնօրենների խորհրդի նախագահ Գուրգեն Խաչատրյանի պաշտպան Երեմ Սարգսյանը, շեշտելով, որ ստիպված կլինեն դիմել միջազգային ատյաններին։ Գագիկ Խաչատրյանի հետ կապված բոլոր միջնորդությունները ստեյության քննում էր մեկ դատավոր Շենգավիթ նստավայրում, ու հանկարծ այնպես ստացվեց, որ այդ դատավորի արձակուրդի ժամանակ Գագիկ Խաչատրյանի կալանքի երկարացումը տեղափոխվեց այս նստավայր և մակագրվեց այն դատավորին, ով քննում էր Գուրգեն Խաչատրյանի միջնորդությունը։ Երբ որ Կարեն Խաչատրյանի միջնորդությունը մեկ անգամ արդեն գրավ կիրառվեց կալանավորման հետ կապված Շենգավիթի նստավայրում, հաջորդ երկարացման դեպքում նորից այս դատանում նույն դատավորի մակագրվեց, ով նորից կալանավորեց կալանքի ժամկետը երկարացրեց։ Գուրգեն Խաչատրյանը նույն զուգատիպությամբ նույն դատավորի մակագրվեց։ Երեմ Սարգսյանը հայտնել է, որ վերջին մի քանի օրերին 10 խուզարկություն է իրականացվել Խաչատրյաններին պատկանող բնակարաններում ու գրասենյակներում։ Փաստաբանը հիշեցրել է, որ անցած տարվա հունվարի 24-ից Գուրգեն Խաչատրյանը գտնվում է ստորագրության տակ, սակայն նրա հայտարարությունից հետո հանկարծ որոշեցին կալանավորել։ Երեմ Սարգսյանը բացառել է զարգացումների օրինական նպատակները։ Շաբաթ օրվանից սոցհարթակներում հայ հանրությունը քննարկում է Սուրբ Աթոռում Հայաստանի նախկին դեսպան Միքայել Մինասյանի Facebook-յան տեսանյութը, որում նա պատմել է անցած տարվա փետրվարին Հռոմում ԱԱՑ տնօրեն Արթուր Վանեցյանի հետ հանդիպման մասին, նշելով, որ Վանեցյանը իր հետ հանդիպել է Փաշինյանի հանձնարարությամբ։ Մինասյանի խոսքով Վանեցյանը Փաշինյանի անունից իրեն փոխանցել է, որ եթե ինքը որոշակի սիմվոլիկ գումար վճարեր ինչ-որ հիմնադրամի, բոլոր քրեական հետապնդումները կդադարեցվեն, պայմանով, որ նա դադարեցնի իր քաղաքական գործունեությունը և որոշ ժամանակ չվերադառնա Հայաստան։ Ես մերժել եմ Նիկոլ Փաշինյանին, որովհետև ես ինձ չէի կարող ներել և չէի կարող ապրել լավ, երբ իմ ժողովուրդը և իմ հայրենիքը այս վիճակում է, որովհետև ես ի տարբերություն շատերի ոչ թե կանխատեսել եմ, ես գրել եմ և ասել եմ, որ մեզ սպասում է մեծ աղետ։ Ես երբեք չեմ կարող պայմանավորվել մարդկանց հետ, ում անկեղծ համարել եմ և համարում եմ, և հիմա վստահ եմ, որ նաև դուք ունեք դրա պատճառները և հասկանում եք, պարզապես ստախոս, պարզապես անպատասխանատու, ժողովրդի դավաճան և ցավոք սրտի, պետք է արդեն ավելացնեմ, պետության թշնամու։ Որովհետև այն, ինչ այսօր կատարվում է Հայաստանի Հանրապետությունում հայ ժողովրդի հետ և Հայաստանի Հանրապետության շուրջ, դա պարզապես պետական դավաճանություն է, ես ուրիշ բառ չունեմ ասել։ Միքայել Մինասյանի տեսանյութի վերաբերյալ լրատվամիջոցների հրապարակումները ֆիքսվել են գլխավոր դատախազությունում իրականացվող մշտադիտարկման արդյունքում և ուղարկվել են հատուկ հնչական ծառայություն։ Այս մասին NewsAM-ին հայտնել է գլխավոր դատախազի խորհրդական Գոռ Աբրահամյանը։ ԵԿՄ նախկին նախագահ գեներալ Մանվել Գրիգորյանին առանց դրսում բուժվելու հնարավորության ապրելու հաշված օրեր են մնացել։ Հայտարարել է նրա փաստաբան Լևոն Բաղդասարյանը և դիմել կառավարությանը արտասահմանում բուժվելու թույլտվության համար։ Ու եթե այսօրվա իշխանությունը, Աստծո իշխանությունը ևս վերցրել է իրեն և ինքն է որոշում հիվանդը գնա դուրս բուժվելու, քանի որ այստեղ այլևս հնարավոր չէ բուժվել, թե մնա, ապա դրա գնահատականը տրվելու է նաև ի վերուստ, ասել է Գրիգորյանի պաշտպանը։
Աշխարհում COVID-19 կորոնավիրուսով վարակվածների թիվը հասել է 3.5 միլիոնի։ Գրեթե 250 000 մարդ մահացել է վարակվածների թվով 1 190 000 եւ մահվան դեպքերի թվով 68 600 առաջին տեղում է ԱՄՆ-ն։ Հաստատված դեպքերի թվով երկրորդ տեղում է Իսպանիան 247 000 վարակված, 25 000-ից ավելի մահվան դեպք։ Երրորդ տեղում Իտալիան է վարակման 211 000 եւ մահվան 29 000 դեպք։ 1.5 ամսվա դադարից հետո Երևանի փողոցներում կրկին աշխուժություն է, մարդաշատ է հատկապես մայրաքաղաքի կենտրոնը։ Չնայած վարակի տարածման տեմպերին մարդիկ շրջում են առանց դիմակների, բարձր տրամադրությամբ, որ երկար դադարից հետո հնարավորություն ունեն զբոսանքի դուրս գալու։ Դե շատ ուրախ ենք, որ կարանտինը անցել է։ Ընկերուհուս շատ էի կարոտել, 1.5 ամիս երևի չենք հանդիպել։ Այսօր որոշեցինք արդեն հանդիպել, քանի որ արդեն սահմանափակումները անցել են։ Բայց դե վտանգը որ կա, իհարկե, եթե ծամանապակումները գիտակցենք, որ ամբողջությամբ հանվելա ու մենցա վտանգ չկա, որ նորից հետ գալու, ուրախանանք ավելի շատ, բայց անգամ սենց առաջընթացի պարագայում ուրախացել ենք իհարկե։ Եզակի ցեղատեսակի Ալբինո Սարյուցի 4 ձագ է լույս աշխարհ եկել։ Այս մասին Facebook-յան իր էջում գրել է ԲՀԿ ղեկավար Գագիկ Ծառուկյանը եւ գրառմանը տեղադրել նաեւ իր ու Արյուցի 4 ձագերի լուսանկարը։ Ամերիկյան դոլարի փոխարժեքը նախորդ օրվա համեմատ աճել է, կազմելով 480 դրամ, եվրոյի փոխարժեքը կազմել է 524 դրամ, բրիտանական ֆունտը 596 դրամ, իսկ ռուսական ռուբլու փոխարժեքը կազմել է 6 դրամ 36 լումա։ Մայիսի 5-ին գիշերային ժամերին եւ օրվա երկրորդ կեսին Հայաստանի մարզերի մեծ մասում եւ Երևանում սպասվում են կարճատև անձրևներ եւ ամպրոպ, տեղ-տեղ հնարավոր է կարկուտ։ Առաջիկա գիշերը մայրաքաղաքում սպասվում է 10-ից 12, վաղցերեկը 21-ից 23 աստիճան տաքություն։